Խոսում ենք չի լինում, չխոսենք չի լինի։ Հարգարժան դատարան, իրականում տպավորություն է, որ մեր մեղադրողները ամեն դատի մեզ զարմացնում են։ Շատ ստեղ հա քննարկում է, որ ասում են իրավաբանություն, էս ինչ մարդը չգիտի, իրավաբանության իմանալու խնդիր չկա։ Մեր հարգարժան Խուդոյանն ասում է այն սկզբից, որ թույլտվություն են ստացել, մեզ գաղտնալսել են ու այս գաղտնալսումից է այս ամեն պրոցեսը շինծու գործը սկսվել, որ այս գործը, այս հաջողները կա, ասում է, հələ եկեք տեսնենք, սա օրինական է, թե օրինական չէ։ Սա շատ պարզ է, օրենք պետք չի իմանալ, շատ հասարակ տրամաբանական հարց է ասում, որ եկեք դա անենք։ Եթե պարզվի, որ արդարություն լինի եւ ձեր նախագահության պարզվի, որ այդ գաղտնալսումները, որ մեզ արել են, անօրինական է եղել, էլ մենք ստեղ անելիք չունենք։ Բայց բնականաբար, քանի որ մեղադրողները հասկանում են, որ կարող է փուլը լինի եւ տենց լինի, բնականաբար ասում են, եկեք մերժենք, ապացույցները ուսումնասիրենք։ Հիմա պատկերացրեք, մի 6 ամիս ապացույցներ ուսումնասիրում ենք, հետո նորից ասում են, դե եկեք անդրադառնանք Խուդոյանի հարցին ու պարզվում է, որ այդ ամեն ինչը ապօրինի է եղել։ Դուրս է գալիս այս 9 ամիսը, որ անիմաստ տեղ ենք, հələ մի 6 ամիս էլ անիմաստ պիտի գնանք։ Բայց որ մեր հարգարժան ընկերն ասում է զարմանալու, զարմանալու բան չկա։ Մենք բոլորս էլ հասկանում ենք եւ գիտենք, որ այդտեղ քրեական գործ չկա, սա ժամանակի ձգում է։ Պիտի ձգենք մինչեւ հունիսի 7-ը, հունիսի 7-ից հետո նոր կթույլատրենք, կպարզվի, որ այդտեղ գործ չկա։ Այս զարմանքը, որ միշտ կա, դա զարմանք է, դա ընդամենը ծրագիր է, որ պիտի իրականացվի։ Սա ստան արդեն հունիսի 7-ին ընտրություններ է, մինչեւ հունիսի 8-ը պիտի մնա տնային կալանքի տակ։ Սրբազանը պիտի մնա կալանքի տակ, որտեւ սա է խնդիրը։ Խնդիրը դրված է ի սկզբանե, որ մեկ-մեկ ցենց անկեղծ լուրջ ասում եք, ստեղ արդարադատությունը, այն օրը հեռուստացույցով տենց մի հատ բան էին դրել, որ ժամանակին, որ Նիկոլ Փաշինյանին Մնացականը, ոչ, ազգանունը կարող սխալ եմ ասում, դատում էր, ասում է, ստեղ ինքը չի նստած, ստեղ նստած է Սերժ Սարգսյանը։ Հիմա տպավորություն է, որ ստեղ որոշումները կայացնում է Նիկոլ Փաշինյանը, ոնց ասում է, տենց հերթականությունը գնում է։ Հիմա այս մարդը ինչ է ասում, ասում է, եկեք մի հատ տենանք, որ այս ամեն ինչը ստեղծվել է, որը մենք ասում ենք շինծու է, մեղադրողներն ասում են, չէ, ահաբեկիչներ են։ Եկեք տենանք այս թույլտվությունը եւ ամեն ինչը օրենքով էր, թե չէ, եթե օրենքով էր, եկեք քննեք Խուդոյանի ասածը, հիմնավորեք, որ այո, ազգային անվտանգությունը իրավունք ուներ գաղտնալսել, իրավունք ունեին օպեր վարչությունը տալուկես հետևել մեզ։ Եթե իրավունք ունեին, նորմալ է, հիմնավորեք, գնացեք առաջ։ Ամեն անգամ ասես զարմացնելու բան չկա, ամեն անգամ հիմնավորում են, որ սա քաղաքական պատվեր է եւ շինծու գործ է։ Շնորհակալություն։ Դատողություն։